Հայաստան նու վրա ստանը սահմանազատումը վեր սկսելու պայմանավորվածություն են ձեռք բերել այս մասին այսօր հայտարարել է Հայաստանի արտգործնախարարի տեղակալ Վահան Կոստանյանը։ Նա շրջանցել է լրագրողների այն հարցը, թե արդյոք սահմանազատման ժամանակ Լոռու մարզից տարածքներ են զիջվելու Վրաստանին, ինչպես վերջին օրերին պնդում է մամուլը։ Արտգործնախարարի տեղակալի խոսքով Երևանն ու Թբիլիսին թարմացրել են սահմանազատման իրենց հանձնաժողովները, սակայն նիստ դեռևս չի գումարվել։ Այս պահին տնային աշխատանքներ են անում։ Տեղի ունենալու սահմանազատման գործընթաց եւ տրամաբանությունը սահմանազատման գործընթացի մեր բոլոր հարևանների հետ 91 թվականին Արմաթայի հռչակագրի ստորագրման ժամանակ առկա սահմանագծի վերականգնումը։